Հալելույա, Սուրբ Էստեր, Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, հալելույա, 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 մինչև կնստես սիրելիս, ուզում եմ վկայություն պատնեմ, երևի լսել եմ ընդամենը մի ծառայությունից 15 րոպե առաջ, ծառայությունից 15 րոպե առաջ եղբայրներից մեկը մտավ, ասավ մի հատ վկայություն եմ ուզում պատմեմ, այս ուրախությունով այս վկայությունը պատմեմ ու գնամ ծառայության։ Եղբայրը վկայությունը պատմեց, որ արդեն ուզում էի ներս գալ, կինը միջանցքում տեսավ հովիվ ջան, այս վկայությունը պատմեմ, արդեն երկուսը մի բանի մասին վկայում են, ինչ-որ բան ասում ա քեզ։ Ամեն, այս վկայությունը պատմեմ, ասի գիտեմ, ամուսին հետ պատմելա Փառք Հիսուսին։ Հիմա ուզում եմ պատմեմ կենտանի վկայություն։ Որոշ ժամանակ առաջ մեր քույրիկներից մեկի համար աղոթում էինք, ինքը խնդիր ուներ առողջական ու աղոթում էինք, բժիշկները տարբեր բաներ էին ասել, գոյացություններ էին ասել, թե մարմնում, թե կանացի ու մենք իր համար աղոթում ենք ու երեք պետքա գնան ստուգվելու ու ինքը ամուսնուն ասում է, ես ուզում եմ, որպես իմ ամուսին դու իմ համար աղոթես։ Դե արյու մի ասա հալալա դենց կանոջը, չէ։ Փառք Հիսուսին, ասում է ուզում եմ իմ համար աղոթես։ Ու գիտես սիրելիս, ամուսինը տան քահանան է։ Ու գիտեք ինչ անում, ձեռը դնում է կնոջ վրա, ասում է Հիսուսի անունով բժշկված ես։ Երբ որ գնում են երեք ստուգվելու, բժիշկը ասում է ոչ մի գոհացություն մարմնիդ ոչ մի կեդում չունես։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Ոչ մի գոհացություն չունես։ Սիրելիս, Քրիստոսի անունը երեք, այսօր եւ հավիտյան իզորույա։ Ամեն անունից վեր է ու Քրիստոսի անվան մեջ զորություն կա։ Եթե հավատաս, դավանես կբժշկվես։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Ողջունում եմ նաև մեզ համացանցով դիտողներին, Տերը ձեզի շատ օրհնի, կարաս կողքինիդ ասես, օրհնված եղնես ու նստես Տիրոջ քաղցր ներկայության մեջ։ Սիրելի համացանցով դիտողներ ջան, օրհնված եղնեք, Տերը ձեզի շատ օրհնի, օրհնված եղնեք հրաշալի փառաբանության թիմ ջան։ Հալելույա, մեր Աստված զորավոր Աստված է, ամեն, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Սիրելիներս, այսօր պատիվ ունեմ ծառայելու Աստծո խոսքով ու այս խոսքը կարելի է ասել անցած ծառայության խոսքի շարունակությունն է, հա, խոսքի շարունակությունն է, եթե հիշում եք անցած ծառայության խոսքը ինչի մասին էր, Քրիստոսին չիմանալու, հա, Քրիստոսին չճանաչելու ու այսօր այդ խոսքի շարունակությունն է ու գիտեք այնքան հետաքրքիր է, ես նայում եմ ու մենք եւ այսօր մեր քաղաքներից մեկում էլի ծառայում էի առավոտ ու ծառայությունից հետո եմ եկել, հասցրել եմ իրանց մոտ է ծառայեմ ու երբ որ նստած խոսում էինք տեղի հովի հետ, գիտեք, հետաքրքիր մի բան խոսեց ու մենք հասկացանք, որ բոլորս հիմնականում բոլոր եկեղեցիները ավելի ու ավելի Աստված եկեղեցիներում բարձրացնում է Աստված ճանաչողության մասին խոսքը, որ մարդիկ իրականում ճանաչեն կենտանի Աստծուն, որովհետև մարդուն հեշտ է իր մտքի մեջ, իր պատկերացումով ինչ որ մի հատ ֆանտազիայով մի հատ Աստված իր համար օրինի, ես իմ Աստվածն ունեմ արդահայտությունով ու ինքը դեն շարունակի ինքն իր Աստծուն մթոմ թե ինքն իր Աստծուն պաշտել։ Լսել եք արդահայտություն, որ բայց ով չի հավատում, բոլորս էլ հավատում ենք։ Երևի ցանկացածս է մեզանից յուրաքանչյուրը մենք այդ արդահայտությունը արել ենք։ Ցանկացածս մեզանից մենք ասել ենք, որ դե մենք մեր Աստվածն ունենք։ Ամեն մեկս էլ ես իմ Աստվածն ունեմ, ես իմ Աստծուն եմ պաշտում, հիմա ինչ կարիք կա գամ եկեղեցի մոն վառեմ, այն ժամանակը դենց էր։ Հիմա ինչ կարիք կա գամ եկեղեցի աղոթեմ, չէ՞ որ Աստծո խոսքը ասում է, որտեղ երկուսը եւ երեքը հավաքվեն, մենք ընդեղ ենք, դրա համար եկեղեցու մասին խոսք լինել չի կարող, ավելի լավ է ես իմ տան մեջ, ես, կինս, երեխես հավաքվում ենք, աղոթում ենք, Տերը մեր հետ է, մեր տան մեջ է, մենք երկրպագում ենք, ու դենց կամաց կդրվում են։
համ եկեղեցուց, համ Աստծուց, համ է ճշմարիտ աստվածապաշտությունից ու սկսում են իրանց համար աստվածներ հորինելը։ Գիտես, որ նայես Աստվածաշունչը նայում ենք, թե հին ուխտը, թե նոր ուխտը ու Աստծո խոսքում մենք շատ տեղեր կարանք տենանք, որ մարդիկ կենտանի Աստծո հետ քայլելով, դենց է կենտանի Աստծուն չէին ճանաչում։ Հին ուխտում, երբ որ նայենք հին ուխտը, երբ որ Աստված Մովսեսի միջոցով Իսրայել ժողովրդին Եգիպտոսից գերությունից հանում էր, որ Աստվածաշունչը կարդաս հստակ գրված այնտեղ, որ Տերը աղոթում էր, ասում էր, Մովսեսը աղոթում էր, ասում էր, մինչև իմ առաջից չգնաս, ես չեմ գնալու։ Ու ասում է, ցերեկով ամբիսյունի տեսքով էր գնում, գիշերը կրագի սյունի տեսքով էր գնում, հա, ասենք ամբը գնում, հա, ամբիսյունով, հովա չեն վառվում։ Աստված իրանց տանում է, գիշերն է կրագի սյունով էր գնում ու իրանց համար ուղղություն էր, որ մարդը նայում էր Աստծուն ու գնում։ Ու գիտեք, եկավ մի հատ ժամանակ, մի կարճ ժամանակ, երբ որ Աստված իր ժողովրդի համար ուզում էր պատվիրան տար ու Մովսեսին կանչել էր շփվելու։ Ու ահագին ժամանակ Աստծո խոսքը ասում է, որ ժողովուրդը երբ որ տեսավ ահագին ժամանակ, որ Մովսեսը չկար, արդեն սկսեցին իրանց համար իրանց ֆանտազիաներին զոր տալ, թե լավ ինչ անենք, ինչ որ մեկը պետք է, որ մեր առաջից գնա։ Գիտես, որ ինչ որ մեկի առաջից գնում է, ինչ որ մեկը առաջից գնում է, հեշտ է այդ մեկի հետևից գնալը։ Բայց դժվար է, երբ որ մարդիկ աներևույթ Աստծուն, որ չեն ճանաչում, չգիտեն ոնց պետք է այդ Աստծո հետևից գնան։ Չեն ճանաչում Աստծուն։ Բայց մեկը կար իրանց մեջ, որի անունն որ Ահարոն է։ Ահարոնը գիտեր ով է Աստված։ Ահարոնը գիտեր ով է Աստված, երբ որ Մովսեսը հելնում էր, Ահարոնը ոնց որ Մովսեսի ձայնն եղներ, հա։ Այսպես է ասում Աստված, ու Ահարոնը սկսում էր խոսել։ Գիտեք, մի ցավալի բան է տեղի ունենում։ Ելից 32-րդ գլուխ։ Տեսեք Աստծո խոսքը ինչ ասում։ Ելից 32-րդ գլուխ առաջին խոսքից։ Հալելույա։ Եվ ժողովուրդը տեսավ, որ Մովսեսը ուշացավ սարից իջնելու, եւ Ահարոնի մոտ ժողովեցան ժողովուրդը եւ ասեցին նրան. «Վեր կաց, մեզ համար աստվածներ շինի, որ մեր առաջին գնան, որովհետեւ այդ Մովսես մարդը, որ մեզ Եգիպտոս երկրից հանեց, չգիտենք թե ինչ եղավ նրան»։ Հալելույա։ Տեսեք ինչ են ասում։ Տեսել են, որ Մովսեսը չկա։ Մովսեսը չկա, Աստծո ներկայությունը իրենց կյանքում չկա, որտեղ Աստված Մովսեսի հետ էր խոսում, ժողովուրդը տեսան Աստծուն, վախեցան, ասին չէ, մենակ դու գնա մենակ խոսա, արի իր անունից, Տիրոջ անունից ասա ինչ անում, մենք կանենք։ Հիմա Մովսեսը չկա։ Մովսեսը նույն ժողովրդի համար գնացել է այն նույն Աստծո մոտ, Եհովա Աստծո մոտ, գնացել է մեր Տիրոջ մոտ, նույն ժողովրդի համար պատվիրան ստանալու, որ Տերը ասի, թե լավ, հիմա հանել եմ, արի քեզից տեղից հանել եմ, հիմա քեզի ասեմ, թե ոնց պետք է ապրեք, որ ճիշտ ապրեք։ Հիմա ուզում եմ հարց տամ մեզ բոլորիս, սիրելիս, ով է ուզում լավ ապրի։ Բոլորը ուզում են լավ ապրեն, չէ՞։ Իսկ ով է ուզում ճիշտ ապրի։ Հալելույա, բոլորը ուզում ենք ճիշտ ապրենք։ Սիրելիս, գիտես, չէ, երբ որ աշխարհի մարդուն հարցնես, ով է ուզում լավ ապրի, կասեն, ով չի ուզում լավ ապրի։ Բայց որ ասես, իսկ ով է ուզում ճիշտ ապրի, ձեռները ջեբերից չեն հանի։ Գիտես, աշխարհում լավ ապրելն ու ճիշտ ապրելը դրանք տարբեր են, բայց իմ ու քո համար հենց ճիշտ ապրելն է լավ ապրել։ Հենց ճիշտ ապրելն է, Աստծո խոսքով ապրելն է լավ ապրել։ Ու այստեղ տեսեք, մի փոքր դժվարություն էր, երևի դժվարություն չկար, պետքա սպասեին, պետքա համբերեին, բայց այդ անհամբեր ժողովուրդը, վրաց ժողովուրդ ասում են մեր համար աստվածներ շինի, որ մեր առաջից գնա։ Գիտես, կասես, դե հիմա իրանք 400 տարի լծի տակ են եղել, իրանց մոտ այնտեղ Եգիպտոսում բազմաստվածություն է եղել, կուռքեր են եղել, դրա համար մարդիկ դրան սովորել էին,
Բայց մի բան կա, որ եթե կարդում ես Աստվածաշունչը, տենում ես, չէ որ դուք տեսաք, թե Աստված ոնց բացեց կարմիր ծովը, որ դուք անցաք, կուրկերը չէին։ Չգիտեմ, այդ ֆարաոնի կուրկերը չէին, այդ ձեր տեսած ոսկե արձանները չէին։ Ու մի բան ասում։ Պետք է, որ գնանք, որովհետև երկրորդ բաց թողումը, որ ասում են, երկրորդ բաց թողումը, որ ասում են, ու Մովսեսը Ահարոնը ձեն չի հանում, ես Ահարոնի դեմ բան չունեմ, բայց որ Ահարոնը ձեն չի հանում, դա այս է, երբ որ ասում են, որովհետև այդ Մովսես մարդը, որ մեզ Եգիպտոս երկրից հանեց, լսի Մովսեսը չի հանե, Մովսեսը չի հանե, Տերն է հանե, Մովսեսի միջոցով, այ որ Մովսեսը հանեց չկա, այսինքն մեր պաշտամունքը Եգիպտոս Իսրայել ժողովրդի պաշտամունքը հավասար է եղել նրան, որ իրանք Մովսեսին տեսել են, Մովսեսի հետևից գնացել են, Աստծու հետ գործ չունեն, իրանք Աստծուն չեն ճանաչում, սիրելիս, սարսափելին հետո է սկսվում, և Ահարոնը ասեց նրանց, ձեր կանանց, ձեր որդիների և ձեր աղջիկների ականջների եղած ոսկե օղերը հանեցեք և ինձ մոտ բերեք, եկեք ստեղ մի քիչ կանգնենք, լավ հասկացանք նորաձևություն, հասկացանք մոդա, ով ա տեսել, փողոցում տեսել եք տղաներին, եղբայրներին, որ ականջողներով այսպես ման են գալիս, ժողովուրդ ստեղից են վերցրել այս մոդան, որ կարտացի զարմացել է, ասում է ոնց ուշադրություն չեմ դարձրել, ուրեմն Ահարոնը ասում է, ձեր կանանց, ձեր որդիների ու ձեր աղջիկների ականջներից, կանանցը հասկացանք, աղջիկներինը հասկացանք, բա որդիները որն է, արդեն սովորել էին, Եգիպտոսի մոդայի հետ էին գնում, մոռացել էին ինչ է նշանակում տղա լինելը, ոնց որ հիմա շատերն են մոռանում, ու գիտես ինչ են անում, վերցնում են այս հատվածները Աստվածաշնչից, որ այն ժամանակ Աստծո ժողովուրդը, Իսրայել ժողովուրդը, Աստծո ժողովուրդը նույնիսկ այն ժամանակ ականջողներ գցե։ Կենտանի Աստծուն թողած ընկել են կործանիչ մոդայի հետևից։ Ու այստեղ Ահարոնը ասում է, դե հանեք բերեք այդ ամենը, հանեք այդ ամենը բերեք ու շարունակությունը։ Եվ բոլոր ժողովուրդը իրենց ականջների եղած ոսկիողերը հանեցին և Ահարոնի մոտ բերին։ Եվ նա առավ նրանց ձեռքիցը և քանդակագործի ձևակերպեց նրանց և շինեց մի ձուլված հորդ։ Եվ ասեց, սրանք են քո աստվածները, ով Իսրայել։ Ես այս ամենը կհասկանայի, եթե շարունակությունը գրված չեղներ։ Ես այս ամենը կհասկանայի, որ Ահարոնը ասեր, դե քանի որ դուք այդ մարդն եք, թող սրանք եղնեն ձեր աստվածները։ Ես այդ ամենը կհասկանայի, եթե այս կանի վրա վերջացներ Ահարոնը, բայց շարունակությունը սարսափելի է։ Եվ ասում է, սրանք են Եվ ասեց, սրանք են քո աստվածները, ով Իսրայել, որ քեզ Եգիպտոս երկրից հանեցին։ Պահո, ժողովուրդը լավ է, գոնե ժողովուրդը մի քիչ էլի սխալ պաշտելու ձև ուներ, բայց հույսը Մովսեսի վրա էր, մարդու վրա էր դրել, սրանք լրիվ անասունի վրա են հույսները դրել։ Ու գիտես, այս են քո աստվածները, ոսկե հորտը, այս է քո աստվածը, այսրան քո աստվածներ են, որ քեզի Եգիպտոսի երկրից հանեցին։ Շարունակությունը ավելի է ցնցում, այսպես ցնցվելով գնում ենք մենք սիրելիս։ Եվ Ահարոնը տեսնելով նրանց առաջին սեղան շինեց, եւ Ահարոնը կանչել տվավ ասելով. «Եկուց տոնե Եհովայի համար» եւ հետեւյալ Առավոտ կանուխ վեր կացան և ողջակես մատուցեցին և խաղաղության զոհ բերին և ժողովուրդը նստեց ուտելու և խմելու և վեր կացան խաղալու։ Ուրեմն ուզում եմ պատկերացնես այս տեսարանը։ Ոսկե հորդն է սարկած դրած, ու այդ ոսկե հորդի առաջ մի հատ էլ հորդ են բերել որ մորտեն։ Պատկերացնում ես,
ասում է, այս քո աստվածներն են, այս հորտը քո աստվածն է, այս քո աստվածներն են, իրանք են հանը ու ասում է, բերել են ողջակեզ են անում, որ ուտեն, խմեն, պարեն։ Հորտ են բերել հորտի առաջ մորտելու։ Պատկերացնում եք ինչ աստիճանի մարդիկ Աստծուն չեն ճանաչում։ Սիրելիս, ուզում եմ այստեղ այն հայտնությունը, որ ստացել եմ, կիսվեմ, գիտես ինչ է, երբ որ մարդը փորձի իր մտածելակերպով, իր հորինածով Աստված ստանա, մաքսիմումը հորտ է ստանալու։ Մաքսիմումը հորտ է ստանալու։ Էն էլ գիտես Ահարոնը, որ տեսել էր, որ գիտեր ով է Աստված, իր երևակայությունը այդքան սենց կներես ես բարես համար զոր տվեց, մաքսիմումը որ ստացավ հորտն էր։ Դու ինչ-որ բան ստանում ես, ու այդ հորտի համար մի հատ էլ հորտ զոհա բերեցին։ Բերեք մի հատ ողջակեզ անենք, զոհ անենք, ու գիտես ժողովուրդը կերան, խմին ու ելան պարեցին։ Որովհետև մտում թե իրանց Աստված իրենց Եգիպտոսից հանել էր։ Այսօրվա խոսքը գիտես ոնց են վերնագրել, արհեստական Աստված։ Արհեստական Աստված։ Լսել եք արտահայտություն, արհեստական բանականություն, ռուսերեն искусственный интеллект։ Պատկերացնում ես մարդը հորինում է արհեստական բանականությունը, մարդն է հորինում արհեստական բանականությունը, որ իր համար ապրել է հեշտ տեղնի։ Գիտես, հա, կա հիմիկվա տեխնոլոգիայով նայում ես, չգիտեմ, կարաս մի անգամից ձենտաս, ով որ իր տունը ալիսա ունի կամ բան, ասում ես հələ մի հատ վաղվա եղանակը ասա, որ չբացես, չնայես, չտենաս ինչա կատարվում, հա, հեռախոսով չմտնես, տենաս հələ վաղվա եղանակը ասա, ինքը եղանակը ասում, ասես դու ուրախանում ես, որովհետև ժամանակակից տեխնոլոգիա ունես ու այդ ժամանակակից տեխնոլոգիայով օգտվում ես։ Ու գիտես, այսօր ավելի ազարգած է, մարդը Աստվածաշունչ չի բացում, չի կարդում, հարցնում է ինտերնետին կամ արհեստական բանականությանը ինչ-որ քարոզի մասին կամ ինչ-որ մի բանի մասին ու արհեստական բանականությունը սկսում է ասել, այդ քարոզի կամ չգիտեմ Աստվածաշնչից տեղեր ու մարդը փոխանա քարոզ, Աստծո խոսք կարտա, սկսում է Աստծո խոսքը լսել։ Սիրելիս, ես դեմ չեմ, երբ որ դու Աստվածաշունչը լսում ես։ Բայց ես դեմ եմ, որ դու դրանով բավարարվում ես։ Ես դեմ եմ, որ դու դրանով բավարարվում ես, որովհետև երբ որ դու մի բան լսում ես, Աստվածաշունչը, դու չգիտես ով ինչ է թարգմանում, ով ոնց է խոսում, ու երբ որ դու կարդում ես, ես քեզ խորհուրդ կտամ, որ դու այս սևով սպիտակի վրա գրած գիրքը Աստծո խոսքը ունենաս, որովհետև կգա ժամանակ, ու այդ ժամանակը արդեն մենք այդ ժամանակի մեջ ենք, որ քո հեռախոսի մեջ եղած այդ Աստվածաշունչը կփոխվի, նույնիսկ չես էլ իմանա։ Բայց ոչ մեկ չի կարա վերցնի կենտանի Աստծո խոսքը փոխի։ Ու մեր Աստված, գիտեք, ինքը իր փառքը ոչ մեկին չի տալիս։ 3000 մարդ է մեռնում հորտին երկրպագելու համար։ Հիմա կասես, վայ Աստված ջան, ինչ դաժան ես։ Չէ, դաժան չի։ Աստված արտար Աստված է։ Ելից 20-րդ գլուխ 3-րդ խոսքից կկարտանք։ Բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս։ Տերն է ասում, թե չէ։ Բացի ինձանից ուրիշ աստվածներ չունենաս, քեզ համար կուրկես չշինես, և ոչ երկնքում կամ ցածում երկրի վրա կամ երկրի տակի ջրերումը եղած բաներին մեկի նմանությունը, նրանց երկրպագություն չանես և նրանց չպաշտես, որովհետև ես եմ քո Եհովա Աստված, նախանձոտ Աստված եմ, որ կհատուցանեմ հայրերի անօրենությունը որդիների վրա, մինչև նրանց 3-րդը ու 4-րդ ազգը, որ ատում են ինձ։ Դու պատկերացնում ես, սիրելիս, մեր Տերը հստակ տալիս է, գիտեք ասում է, դուք խիչ եք ուզում ճշմարիտ Աստծուն երկրպագեք, որովհետև դուք ինձ ատում եք։ Մի բան, որ դժվարանում են, մի բան, որ չի ուզում անելու, ով, այս ինչ թազա բաներ հորինեցին, հանգիստենա գլուխներս կախ ապրում էինք, էլի, բայց Տերը հստակ ասում է, ես ձեր հայրերի անօրենությունը ձեր որդիներից կհանեմ, մինչև 3-րդ ու 4-րդ պորտ, ասում է, որովհետև դուք ատում եք ինձ, և շարունակությունը դրանով չի պրծնում, մի հատ լավ բան ասում, և կողորմեմ նրանց, մինչև 1000 ազգ, ասա 1000 ազգ,
Եվ կողորմեմ նրանց մինչև հազարարկ, որ սիրում են ինձ եւ իմ պատվիրանքները պահում։ Եվ կողորմեմ նրանց, որ սիրում են ինձ ու իմ պատվիրանքները պահում։ Սիրելի, շատ կարևոր է, թե դու ես Տիրոջ պատվիրանքները պահում, որովհետև վախում եմ, որ հանգարց ոտս քարին չառնի, թե Տիրոջը սիրում եմ, դրա համար է Տիրոջ պատվիրանները պահում եմ։ Ամեն, Տիրոջը սիրում եմ, դրա համար է Տիրոջ պատվիրանները պահում եմ։ Քո պատվիրաններ պահելու դրդապատճառը պետքա սեր եղնի Տիրոջ հանդեպ։ Ամեն, պետքա սեր եղնի Տիրոջ հանդեպ։ Գործ կառակելոցը, որ կարտակ, գործ կառակելոցում հստակ գրված է, երբ որ Պողոսը խոսում է մի ժողովրդի մասին, ասում է, ձեր հավատքը տեսա, դուք շատ ուժեղ հավատք ունեք, ամեն ինչին հավատում եք, նույնիսկ սեղան ունեք։ Սեղանի վրա մեծատառով գրած է, այս սեղանի վրա երկրպագում ենք անծանոթ Աստծուն, բայց քանի որ ես ճշմարիտ Աստծուն ձեր այդ զոհաբերության այդ սեղանների մեջ չտեսա, ես ասում եմ, այդ անծանոթ Աստծուն, որին որ դուք չեք ճանաչում, ես այդ անծանոթ Աստծու անունով եմ եկել, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ու գիտեք շարունակությունը ինչն է։ Շարունակությունը փրկություն։ Որ մարդը ճշմարտությունը իմանում է, որ մարդը հասկանում է ինչ է նշանակում պաշտել կենթանի Աստծուն, ոչ թե կուրքին, ու ասում է, որովհետև մեր Աստված ձեր ձեռագործ տաճարներում չի բնակվում։ Սիրելիս, այնքան հեշտ է տունը վերցնես, տան անկյունում, այսինքն մի հատ սրբի տեղ սարքես, ով է ունեցել, սիրելիս, իր տունը դենց անկյուն, ես էլ եմ ունեցել, տունը անկյուն, որ այդտեղ ոչ մեկ պետքա չմոտենա, այդտեղ տարբեր սրբապատկեր էր դրած, նույնիսկ ես մի հատ նկար ունեի, այդ նկարը շատ էի սիրում, երբ որ Դավիթը արյուծին խեղդել է, ծունգը արյուծին դրած, գառագիրկը, ես էդի սիրում էի, Դավիթին էլ էի դասել այդ սրբերի մեջ, գիտես սիրելիս, բայց մի օր, երբ որ Տերը իմ հետ խոսած, Այս խոսքով, որ ձեր համար կուրկեր մի շինեք, ոչ երկրում, ոչ երկրի վրա, ոչ երկրի տակի ջրերի մեջ, մի անգամից այդ անկյունը վերացավ։ Գիտեք ինչն է մնացել, կենտանի Աստծո խոսքը, փառք Հիսուսին։ Հալելույա։ Գործ կառակելոց, դու ինչ-որ բան ստանում ես, Գործ կառակելոց 14-րդ գլուխ։ Այստեղ մի հետաքրքիր պատմություն է, սիրելիս։ Ուրեմն, էսի հին ուխտից էինք խոսում, հիմա նոր ուխտից ենք խոսում, նոր ուխտից ենք խոսում, Գործ կառակելոց 14-րդ գլուխ, ուրեմն մեր առաքյալները, հալելույա, Բարնաբասը և Պողոսը ավետարանում են, Տիրոջ խոսքն են քարոզում, զորավոր գործեր անում Տեր իրենց միջոցով։ Ու ասում մեկին տեսան, որ ոտերի հետ խնդիր ուներ։ Եղբայրը ոտերի հետ խնդիր ուներ, ինքը չէր քայլում։ Ինքը խնդիր ուներ։ Ու գիտես ոնց չէր քայլում, ծնված օրվանից չի քայլե։ Ծնված օրվանից չի քայլե։ 7-րդ խոսքից կկարտանք։ Եվ լույս տրյահում է մի մարդ, ոտները տկար, ոտներով տկար, նստած էր, որ իր մոր որովայնիցը կաղ էր ծնված և երբեք ման եկած չէր։ Սա լսեց Պողոսի խոսքերը, նայել, նրա վրա նայեց և երբ որ տեսավ, որ հավատք ունի փրկվելու, մեծ ձայնով ասեց, ոտներիդ վրա ուղիղ կանգնիր, և նա ցատկոտելով ման էր գալիս։ Մինչև այդ Պողոս առաքյալը խաչված ու հարություն առած Քրիստոս է քարոզում։ Դե բնականաբար է, որ Պողոս առաքյալը, որ ասում է ոտներիդ վրա հելի կայնի, Քրիստոսի անունով ասում։ Ու երբ որ եղբայրը ելնում կանգնում է, ժողովուրդը ուրեմն Պողոսի ու Բարնաբասի մեջ երևեն ոսկե հորտին են, տեսե որ երկրպագ են, են ընգնում են չգիտեմ ինչերի մեջ և շարունակությունը և ժողովուրդը Պողոսի արածը տեսնելով իրենց ձայները բարձրացեցին Լիկոնյաններին և ասեցին Աստվածները մարդկանց նման եղած վար եկան մեզ մոտ և Բարնաբասին, հիմա ուշադիր լսի, և Բարնաբասին Դիոս էին կոչում
Միանգամից մի հատ կուրկի անուն դրեցին։ Բարնաբասին Դիոս էին կոչում, Պողոսին Հերմոս, որովհետև նա էր խոսքի առաջնորդը։ Բարնաբասն ու Պողոսը գնացել են ավետարանչության, Պողոսին Հերմոս անունը դրեցին, որովհետև Պողոսն էր ավետարանում, Պողոսն էր խոսում, բայց Բարնաբասին դրեցին Դիոս։ Ու միանգամից Դիոսի քուրմը, ասա Դիոսի քուրմը, դրա անունը չդաս։ Դիոսի քուրմը, տեսեք ինչ է ասում։ Դիոսի քուրմը, բայց Դիոսի քուրմը, որ քաղաքի առաջին կար, ցուլեր եւ պսակներ բերավ դռների մոտ եւ այն բազմության հետ կամենում էր զո անել։ Նախադու պատրաստ է։ Աշխարհը սատանեն պատրաստ է քեզի գցելու։ Սատանեն պատրաստ է քեզի միանգամից գցելու, որ դու ասես, «Տեսար ինչ տղա է»։ Վայ դու տեսար ես ամեն ինչ ա կատարում։ Միանգամից անուն էին տվել, մի հատ անուն էին տվել Դիոս։ Այդ Դիոսը արդեն մի հատ տեղ կուրկ կար, չգիտեմ, տեղ կար, որ հենց այդ կուրկին էին երկրպագում ու այդ քուրմը Չակերտավոր քահանան, հա, սենց որ ավելի պարզ եղնի։ Այդ քուրմը հենց որ լսեց, թե Դիոսն եկել է, ում որ ինքը երկրպագում է, ում որ ծառայում է։ Ցուլը ուշադիր ես, ցուրն ու պսակն առած եկավ, որ ժողովրդի հետ, ովքեր որ Պողոսին ու Բարնաբասին կուրկ սարքեցին, որ երկրպագեն, որ Պողոսին ու Բարնաբասին երկրպագություն անեն, եւ շարունակությունը տեսեք ինչ ասում, եւ երբ որ Բարնաբասը եւ Պողոս առաքյալը լսեցին, իրենց հանդերձները պատառած ամբոխի մեջ վազեցին, մեծ ձայնով կանչում էին, ամբոխի մեջ վազեցին, ամբոխի մեջ վազեցին։ Դու պատկերացնում միտեղ կանգնած իրանք քարոզում են, ու Աստված հրաշք անում։ Ու երբ որ իրանք սկսում են երկրպագելը, իրանք այդ բեմից իջնում են, գալիս են մարդկանց մոտ։ Ժողովուրդ, նայեք, որ այնտեղ, այստեղ, որ սենց կանգնած խոսում եմ, քարոզում եմ, Տիրոջ օծությունն է իմ վրա, Տիրոջ զորությունով, Սուրբ Հոգու առաջնորդությունով եմ խոսում, բայց հենց որ վազեմ իջնեմ ձեր մեջ, ձեր նման մարդ եմ։ Ուշադիր ես, վազեմ իջնեմ ձեր մեջ, ձեր նման մարդ եմ։ Այնքան հետաքրքիր է, երբ որ հանդերձները ճղեցին, գիտես ինչի, տեսեք, ձեր նման մարմին ունենք։ Մարմին ունենք ձեր նման, ձեր տվեք, շոշափեք, մեր մարմինը շորով ենք փագում, այնպես չի որ ճղենք տագից լույս է գալու, լուսավորվելու է։ Չէ, Քրիստոսի լույսը մեր մեջ է, ուրա թե մեր մեջից այդպես լույս եղներ, ոնց որ մենք պատկերացնում ենք։ Եվ ասում, մարդիկ, այդ ինչ եք անում, մենք էլ ձեզ նման կիրքեր ունեցող մարդիկ ենք, որ ավետարանում ենք ձեզ ուշադիր, այդպիսի ունայն բաներից ետ դառնալ դեպի կենթանի Աստվածը, Փառք Հիսուսին։ Հալելույա։ Ասում եմ, «Էս ինչ եք անում, էս ինչ եք անում դուք ժողովուրդ։ Ես ձեր նման մարդ եմ, որ քարոզում եմ, ավետարանում եմ կենթանի Քրիստոսին, որ դուք այդ ձեր մտածած ունայն բաներից հետ դառնաք, այդ ձեր ստեղծած կուրկերից հետ դառնաք, գաք դեպի կենթանի Աստծուն, որ ստեղծեց երկինքն ու երկիրը, եւ ծովը, եւ ամեն ինչ որ նրանց մեջ է»։ Հալելույա։ Արեստական Աստված։ Գիտես, մարդու համար հեշտ է, սիրելիս, ամենահեշտ բանն է, գիտես, չէ, իր համար մի հատ կիկոս հորինի, ու իր հորինած աշխարհում այդ իր հորինած կիկոսին երկրպագի, իր հորինած Աստծուն հավատա, չգիտեմ, Աստվածաշունչ ընդհանրապես չեն կարդում, Աստվածաշունչ ընդհանրապես չգիտեն։ Ու մեկ է լսում ես, թերանք ինչքան ուժեղ հոգևոր են, ինչքան ուժեղ հոգևոր են, ու սկսում են խոսալը, սկսում են խոսալ, դու հասկանում ես, որ այս մարդը ինչ որ մի տեղից լսած բան է ասում,
որը Աստվածաշնչով հիմնավորված չի, բայց այնքան համոզիչ է, այնքան գրավիչ է, այնքան դուրեգան է, որ մարդուն միտքը չել անցնում, էլի հələ մի հատ բացեմ Աստվածաշունչ կարդամ, տենամ, հես եղբայրը sense լավ խոսում է, Աստվածաշնչից դուրս է ասում, թե Աստծո խոսքով է ասում։ Մեր հով գորը մի հետաքրքիր բան պատմեց վկայություն։ Ասում է նստած էի ու մի եղբայր ասում է շատ էր ուզում գար խոսար, ուզում եմ կամ խոսամ, ուզում եմ կամ ձեր հետ խոսամ, ուզում եմ թե իմանաք Աստված ինչ հետաքրքիր զորավոր ձևով իմ հետ գործում, հով ասում է լավ, արի խոսանք։ Առաջի բանը որ հովին ասում է, հենց առաջի նախադասությունը։ Հով ջան, Սուրբ Հոգուն արդեն մոտավորապես մի 30% գիտեմ։ Ու հով ասում է, էլ մնացածը չեմ լսել, ինչ ասել, որտեվ ագանջներս փակվեց։ Սելիս այնքան եմ լսում մարդկանցից, որ իրանք նենց են Աստծո հետ, նենց մտերմություն ունեն, բայց որ վարքին, ապրելաձեր կևին նայում ես, հասկանում ես, որ ընդհանրապես Աստված չկա։ Ինքը իր պատկերացրած, իր ստեղծած արհեստական Աստծուն է երկրպագում։ Ճշմարիտ Աստծուն չի ճանաչում, որ հարցնում ես, լավ, որտեղից ես այդ ամեն ինչը վերցրել։ Ասում է Աստված ասեց, Տերը ինձ ասեց, այնքան հեշտ է Տիրոջ անունից բաներ ասելը, առանց հիմքեր ունենալու։ Մեր Ղրիմի եկեղեցիներից մեկը, որ իրանց հովիվը գնացել էր, իրավիճակների բերումով գնացել էր ուրիշ տեղ միսիոներությամբ, ես ժամանակավոր պատասխանատվություն էի վերցրել այդ եկեղեցու համար ու ծառայում էին այդ եկեղեցում իրանց նշանակված, որ պետք է այդ հովից հետո ինքը հովի վերներ, գիտես ոնց էին առաջնորդվում։ Երիտասարդ զույգ են ամուսիններ։ Կինը երազ էր տենում, ասում էր այսօր սենց ենք անելու, Աստված սենց արեց ու հայնում դենց էին անում։ 1, 2, 3, 4 մեծ հովական խորհուրդ եղավ, կանչեցին իրենց ու հարցնում են, ձեր այս ասածը, որ դուք ասում եք, որտեղով եք հիմնավորում, որտեղ մի բեր ցույց տուր, հիմնավորի Աստծո խոսքով, մենք դենց ենք տենում։ Ու գիտես, կար ժամանակ հետո Սատանան իրանց կողացավ, գիտես խի, որովհետև հպարտությունը կողքները կայնած ասիրելիս, հպարտությունը այսպես կողքները կայնած է։ Տերը իրանց կյանքում գործ է սկսում, Տերը իրանց կյանքում ռեալ գործ է սկսում, ու այդ գործը փոխանակ իրանց տոնի խոնարհության, ավելի աստվածապաշտության, գիտես ինչ են անում, գնում են իրանց համար մի հատ հորդ են ստեղ սարքում ու սկսում են այդ հորդին երկրպագել։ Գիտես այնքան հեշտ է քո ստեղծած հորդին, որ ուղղության վրա ուզես շեղես։ Ուշադիր ես, քո սարկած կուրկը ուր ուզես կդնես։ Քույրերից մեկը, որ հորից փախնում էր, Աստծո խոսքից եմ ասում է Աստվածները գողացավ, կուրկերը լցրեց սունկեն, գողացավ, հետը փախավ, տարավ, դու պատկերացնում ես հոր վիճակը, գալիս է, վայ, Աստվածներից գողացել են, բայց եթե քո հավատքը, քո պաշտելը, դու կենտանի Աստծուն ես պաշտում, ճշմարիտ Աստծուն ես պաշտում, քեզանից ոչ մեկ չի կարա ճշմարիտ Աստծուն գողանա։ Ոչ մեկ չի կարա ճշմարիտ Աստծուն գողանա, բայց այնքան հեշտ է, երբ որ մարդը իր համար էլ եմ ասում, արհեստական Աստված է ստեղծել, ու ինքը երկրպագում է իր արհեստական Աստծուն, իր ստեղծած Աստծուն, ու գիտես, ասեմ քեզի, արհեստական ունեցող Աստված ինքը միշտ ճիշտ է։ Եթե համաձայն չես, ասա ամեն։ Հալելույա։ Արհեստական Աստված ունեցող մարդը, սիրելիս, ինքը միշտ ճիշտ է։ Արհեստական Աստված ունեցող մարդը ինքը միշտ ճիշտ է, որտեղ իր արհեստական Աստված իրան ընդհանրապես չի հանդիմանում, չի հագաճառում, չի խոսում, բան չի կարող ասի, բայց մեր ճշմարիտ Աստված,
մեր Տեր Հիսուս Քրիստոսը ամեն օրվա համար խոսում է, քո սխալ իրավիճակներում հանդիմանում է, քեզի լավ չես պահում, ասում է հետից գնա Սատանա։ Ես չեմ ասում, Աստծո խոսքն է ասում, բաց կարտա։ Երբ որ իր ասածին հակառակվում ես, չէ, սենց պետք է եղնի, այ ես չեմ թողա, որ դու տենց անես։ Լսի, Պետրոս, դու պիտի չթողաս, դու չես կարա չթողաս։ Գրվածն է, որ պետք է կատարվի, այ որ քո պատկերացվածով եղնի, քո պատկերացած Աստված մի բան ունի քեզ ինչ որ ասում է, քո պատկերացած Աստծուն եմ ասում, գիտես քո պատկերացած, սիրելիս ուզում եմ ճիշտ հասկանաս, Պողոսի այդ արտահայտությունը, որ ասավ, չէ, ես չեմ թողա այս ամեն ինչը կատարվի, որ դու գնաս խաչվես, որտեվ ինքը իր պատկերացված Աստված ուներ։ Եվ դրա համար մի հատ պատասխան ստացավ, հետից գնա Սատանա, դու իմ համար գայթակղություն ես, հետից գնա Սատանա, բայց եթե իրականում Պողոսի Պետրոսի պատկերացած Աստված եղներ, ձեն չէր հանի, ոնց որ այդ ոսկի հորտը ձեն չի կարա հանի, մարդ իր համար Աստված ասարկ է, երկրպագում է, այն ոսկին, որ Աստված իրանց որպես օրհնություն էր տվել Եգիպտոսից ելնելուց, որ իրանց համար պետք է օրհնություն եղներ, այդ ոսկին դառավ իրանց համար անեծք։ Դու պատկերացրու, սիրելիս, ծովը բացվել է, ծովը բացվել, անցել են մահվան, շուկի, ձորից անցացրել է Աստված, ծովը վանցել են, ոչ մեկի գլխից մի մաս չի պակասել, բայց արեստական Աստվածապաշտությունը իրանց մահվան տարավ, 3000 հոգի մարդ մահացավ, 3000 հոգի, որտեղ մեր Աստված արտար Աստված է, հալելույա, Ահարոնի արտարանել է շատ հետաքրքիր է, ասում է, դու գիտես այս ժողովրդին, անհամբեր ժողովուրդ են, վրազ ժողովուրդ են, վրազ են, ես չեմ կարա իրանց հագաճարեմ, այ որ ես իրանց հագաճարեի, իրանք ինձի կարային ասեին, վսյո էլ դու մեր հովիվը չես, էթողաս էին, բայց Աստծո առաջ արտարկ եղներ, նայում եմ Աստվածաշունչը, սիրելիս, կարդում եմ Աստվածաշունչը ու ասում եմ, օգնի ինձի Տեր, չեղնեմ մարդկանց նման, որ չլինեմ հանկարծ այն մարդկանց նման, որ հանկարծ կկանգնեմ քո առաջ ու ինձի կասես, քանի որ իրանք մեղանջեցին ու դու չհանդիմանեցիր, ես չեմ ուզի այդ արտահայտությունը լսեմ, սիրելիս, քանի որ իրանք մեղ գործեցին ու դու չհանդիմանեցիր, ես չեմ ուզում այդ արտահայտությունը լսեմ, որը որ լսեց Հեղին քահանան իր որդիների մեղքերի համար, երբ որ որդիները մեղանջում էին ու քահանան չէր հանդիմանում, հա դե ոչինչ, դե իմ երեխեքն են, որ հանկարծ բանսեմ գնեղանան տնից կգնան, սիրելիս, եթե Տիրոջ խոսքը, Աստծո խոսքին հակառակ բան կասես, եթե վարկդ կամ չգիտեմ ապրելակերպդ անվայել կեղնի մեղմ ասեմ, անվայել կեղնի ու դու պետք է սպասես, որ ես քեզի պետք է ասեմ, հա ոչինչ, այսօր սաղն է տենց են ապրում, ասեմ, ուրեմն դու ինձի չես ճանաչում, որ ինձ, ոչ ինձ, ոչ էլ են Աստծուն, որին որ ես երկրպագում եմ։ Հալելույա, դու ստեղ ես, ինչ որ բան ստանում ես, հալելույա, եկեք մի տեղ էլ, մի հատ էլ ես տեղ եք արտանք, Ելից 20-րդ գլուխ, 5-րդ խոսքը, նրանց երկրպագություն չանես և նրանց չպաշտես, որովհետև ես քո Եհովա Աստվածը նախանձոտ Աստված եմ, որ կհատուցանեմ հայրերի անօրենությունը որդիների վրա, մինչև նրանց 3-րդ և 4-րդ ազգ, որ ատում են ինձ, և կողորմեմ նրանց մինչև
1000 ազգ, որ սիրում է ինձ եւ պատվիրանքները պահում։ Արի ես ու դու սիրելիս, անենց ապրենք, որ Աստված ողորմի մեզ մինչև 1000 ազգ, փառք Հիսուսին։ Հալելույա։ Հալելույա։ Չլինի թե ես ու դու ընկնենք արհեստական աստվածապաշտության։ Այսօր այնքան բան կա, որ ամեն ինչ արհեստական է։ Մարդիկ էլ են արհեստական։ Մարդիկ էլ են արհեստական։ Մի բան կա, մի հումոր կա։ Մի քույրիկ մեղ կա գործում, մեղավոր քույրիկ։ Մեղ կա գործում, շնության մեջ, այդ կյանքով անվայել կյանքով ապրում է։ Ընկնում է կոմայի մեջ, Տիրոջ հետ հանդիպում է ունենում։ Տերը ասում է, քեզ հնարավորություն եմ տալիս, որ հետ գնաս ու կյանքդ փոխես։ Գնաս ու փոխվես։ Քուրիկը վերցնում է այս խոսքը ու դուրս է գալիս իր համար ստեղծում է կեղծ աստվածապաշտություն։ Իր համար արհեստական աստված է ստեղծում։ Որոշում է փոխվի։ Վիրահատություն անում, մազերն է կտրում, արտաքին տեսքը լրիվ փոխվում է, լրիվ, բայց ինքը չի փոխվում, դրսից է փոխվում, դառնում է արհեստական մարդ։ Իր համար արհեստական աստված է ստեղծել ու փորձում է այդ իր ստեղծած արհեստական աստծուն նմանվի, ինքն էլ արհեստական եղնի։ Ընկնում է մեքենայի տակ մահանում ու կանգնում է Տիրոջ առաջ ասում է. «Տեր, բա չէ որ դու ասեցիր գնա ապրի», ասում է. «Հա, դու ես չճանաչեցի»։ Սելիս այսօր մարդիկ իրանց ընենց են ձևափոխում, որ նայում ես, ասում ես, լստ է, Աստված մարդուն ստեղծեց ասելով, մեր մարմնով, մեր նմանությամբ մարդ ստեղծենք։ Բայց մարդիկ որոշեցին, չեմ ուզում ոչ մի վիրահատություն արած, ոչ մեկին վիրավորեմ, սա դրա համար չեմ ասում, սիրելիներս։ Բայց մարդիկ որոշեցին իրենց պատկերացրած Աստծուն ստեղծեն, ոնց որ պատկերացնում էին։ Ամենամեծ բանը, որ ստացվավ, էդի հորտն էր։ Ուրիշ բան չստացվավ։ Դրա համար քեզ խորհուրդ կտամ, մեզ համացանցով դիտողներին նույնպես, որ երբեք ճշմարիտ Աստծուն, կենտանի Աստծուն, արհեստական Աստծու հետ չփոխես։ Երբեք կենտանի Աստծո խոսքը չփոխես ինչ որ արհեստական բանականության հետ։ Երբևիցե արհեստական բանականությունից ոչ մի հարցում չեմ օգտվել։ Չեմ ուզում։ Չնայած ասում են շատ է հեշտացնում, շատ հեշտ է, ես երբեք չեմ օգտվում։ Երբ որ գիտես ինչի, որտեղ իմ մոտ մի հատ sense սահման կա, ես դրել եմ այդ սահմանը։ Ես չեմ ուզում ինչ որ մի բան ազդի իմ ճշմարիտ աստվածապաշտությանը։ Ամեն։ Արի ոտի կանգնենք։ Հալելույա։ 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 Ինքան է դուրս գալիս էստեղը։ Գործք առաքելոց 14-րդ գլուխը։ Ինքան է դուրս գալիս։ Կապ չունի մարդը քո համար ինչ կասի, սիրելիս։ Կապ չունի մարդը քո համար ինչ կասի, ինչ կմտածի, լավը կասի, վատը կասի, բայց երբ որ դու քեզ խոնարեցնում ես Աստծո հետ, Աստծո մեջ, երբ որ դու իրոք խոնարհվում ես, չես մնում այդ դիրքի վրա, գիտեք, նայում եմ ու հիանում եմ Պողոսի ու Բարնաբասի արարքով, ասում եմ, իրանք
վազեցին, շորը իրանց պատրեցին ու վազեցին մարդկանց մեջ, վազեցին իջան, ասին տեսեք մենք ձեր բոյի ենք, ձեր կապսի ենք, ձեր նման տեսք ունենք, աստվածներ չենք։ Գիտես, հասկանումը լավ գիտակցում էին առաքյալները, թե ինչ են անում, որովհետև այն ժամանակ, երբ որ նայես Եգիպտոսում մարդիկ, երբ որ իրանց համար փարավոնները, արձաններ էին ստեղծում, այնքան մեծ արձան էին ստեղծում։ Ժողովուրդը տեսել էր, թե Նաբուգոդոնոսորը ինչ արձան էր ստեղծում, ասում էր, հենց իրան երկր պագեք, այ մարդ, իրան երկր պագեք։ Բայց երեք ընկեր կային, մի հատ կարևոր բան ասին։ Մեր Աստծուն, որին որ մենք հավատում ենք, մեր Աստված, որին որ մենք երկրպագում ենք, քու ձեռից եք ազատի, այս կրակի հնոցից եք ազատի, ու դու կտենաս, որ մեր Աստվածա ճշմարիտ Աստված, ոչ թե այս կուրկը, որ դու կառուցել ես։ Ու Նաբուգոդոնոսորը տեսավ, Նաբուգոդոնոսորը համոզվեց, ու Նաբուգոդոնոսորը դրանից հետո հրաման տվեց, ասեց. սրանից հետո մի հատ Աստվածը որ կա, որ ճշմարիտ Աստվածը, Սեդրակ, Միսակ, Աբեդնագովի ու Դանիելի Աստվածն է Աստված։ Մնացածը Աստվածներ չեն։ Ասեց այն մարդ, ով որ կուր կա ստեղծել։ Այն մարդ, ով որ ասում էր, այս արձանին պետք է կանգնեք երկր պագեք, սիրելիս։ Այսօր աշխարհը կարա քո առաջ sense տարբեր առաջարկներ բերի, ու դու ասես, հա դե լավ, դե հիմա ուֆ։ Գիտես ցավալին որն է, որ ես վկայություններ եմ լսում, մեր եկեղեցին է բացառություն չի։ Հենց կոնկրետ մեր ժողովրդի համար վկայություն եմ լսում, որ ինչ որ մարդը գալիս է եկեղեցի ապաշխարում, ու պատմում, ասում է, դե ես ինչ տեղն եմ եղել, սենց եմ ապաշխարել, ու հետո եկեղեցում ինչ որ քույրիկ է կամ եղբոր տենում, ասում է, ոնց դու հավատացյալ ես։ Այս քույրիկը կամ եղբայրը ասում է, հա, ասում է, բա 3 տարի իրար հետ աշխատում ենք, ինչի բերանը չէիր բացում, մի հատ Քրիստոսի մասին քարոզեիր։ Ինչի բերանը չէիր բացում, մի հատ Քրիստոսի մասին քարոզեիր։ Հանկարծ մարդ չիմանա, որ ես հավատացյալ եմ, որովհետև գործի Տերը ասել է, այդ հավատացյալներին ստեղ չտենամ։ Մեր Տերն էլ ասում է, այդ չակերտավոր հավատացյալներին երկնքում չտենամ, ես իրանց չեմ ճանաչում։ Հիմա ում ենք ես ու դու երկրպագում։ Ճշմարիտ Աստծուն, թե արեստական Աստծուն, այն Աստծուն, որը որ ձեռատալի, որտեղ պետք է հավատացյալ եմ, որտեղ պետք է պովրեմ, որտեղ պետք է սանտեխնիկ եմ, հալելույա։ Այլեղնենք մարդկանց, որ ես չեմ, քեզ կոչ չեմ անում նմանվես մարդուն, միակ մեկը որ կոչ կանեմ որ նմանվես, դա մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Բայց գիտես նայում եմ առաքյալներին, նայում եմ առաքյալների կյանքը ու գիտես շատ հաճախ որ ինչ որ մի բանի հետ իրանց արած այդ համամիտ չեմ, ու այսինք նեղվում եմ, ասում եմ ինչի սենց ասեց, ինչի սենց ասեց, բայց վախենում եմ բարձրաձայնեմ։ Իրականում գիտես հարցը որն է, որ դու նայում ես թե իրանք ինչ վախճան են ունեցել Քրիստոսի համար, իրանք ինչ մահով են մահացել, հասկանում ես թե իրանք ինչ աստիճանի աստվածապաշտություն են ունեցել։ Դու հասկանում ես թե իրանք ինչ ձև են իրանց անձը դրած եղել, ու գիտես ոչ մեկ հիմար չի գնա այդենց անվայել ձև դաժան մահով մեռնի, եթե չհավատա որ Քրիստոսն է Աստված։ Ամեն։ Եթե չիմանա որ Քրիստոսն է միակ ու ճշմարիտ Աստվածը, սիրելիս։ Բայց մարդիկ այսօր աշխարհը ամեն ինչ անում անենց արեստական, նենց ամեն ինչ նենց են տանում, որ այ մարդ նորմալ է։ Նույնիսկ հայրմերն են փոխում։ Հայրմերը աղոթքը պետք է փոխեն։ Աղոթքների աղոթքը, որ անձամբ մեր Տեր Հիսուս Քրիստոսն է ինձ ու քեզ ասում, թե ոնց աղոթք անենք, ոնց է պետք աղոթել։ Նույնիսկ այդ աղոթքն են փոխում։ Գիտես ինչի, որ մթոմ թե կյանքը հեշտանա, հեշտ ապրես։ Ելիս ասեմ, հեշտ չես ապրելու։ Հեշտ չես ապրելու։ Ճշմարիտ Աստծուն թողեցիր, ընկար արեստական, չգիտեմ, աստվածների, չաստվածների հետևից, ընկար կեղծ աստվածապաշտության հետևից, չակերտավոր հավատացյալ եղար, քո համար, չգիտեմ, հորինեցիր քեզ, որ դու շատ ուժեղ աստվածապաշտություն ունես, Աստծո հետ մտերմություն ունես, բայց ընդհանրապես Աստծո խոսք կարտացած չեղար, քեզ ցավալի բան ասեմ, ես ու դու երկնքում չենք հանդիպի։
կներես, որ դենց եմ ասում։ Մենք բոլորս էլ հավատում եմ, որ մենք բոլորս էլ երկնքում իրար կտենանք։ Որտեվ այն շրջվելու ժամանակն է, պետքա հետ դառնանք։ Որ կարտաս հայտնության գիրկը, սիրելիս, ցավով եմ ասում, Աստծո դադաստանը սկսվելու է Տիրոջ տանից։ Ամեն, Աստծո դադաստանը սկսվելու է Տիրոջ տանից։ Աստծո տանից է սկսվելու, ու սկսվելու է այն մարդկանցից, ինձանից ու քեզանից։ Երբ որ Քրիստոս ասեց, ես ձեզ կասեմ, որ ես ձեզ չեմ ճանաչի, եւ դուք կասեք, քո հետ ուտել խմելու եղել եմ, ուր դե ծառայել ես, եղել եմ, քո քարոզներին եղել եմ, ում համար է, ովքեր են այդ մարդիկ։ Քրիստոսի, Աստծո ժողովուրդը, ճակերտավոր, որ ամեն շաբաթ ծառայության են եկել, բայց դենց էլ Քրիստոսի հետ հանդիպում չեն ունեցել, դենց էլ ճշմարիտ Աստծուն չեն ճանաչել։ Իրանց համար ստեղծել են արհեստական Աստված ու ապրում են իրանց հորինած աշխարհում, ինչպես Ալիսան հեքիաթների աշխարհում, հեքիաթը պրծնելու է ժողովուրդ։ Պողոս առաքյալ ասում է, երբ որ մանուկ էի, մանուկան պես էի մտածում, բայց երբ որ մարդ եղա, երբ որ մեծացա, այն մանուկ բաները թողեցի, ուշքի եկեք։ Սիրելի համացանցով դիտող, ժամանակն է, որ ուշքի գանք ու դավանենք կենթանի ճշմարիտ Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։